Տաշիր բարեգործական հիմնադրամը արյան քաղցկեղով տարապող երեխաների բուժման նպատակով կհատկացնի 55,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ Մարիան Նակաբաբյանը այսօր կայացած ասուլիսում հայտնեց, որ հիմնադրամը արյան քաղցկեղով տարապող երեխաներին աջակցելու համար որոշել է համագործակցել Լեյկոզով հիվանդ երեխաների բուժման օժանդակությամբ զբաղվող Օքնեմ և Նվիրիր կյանք հիմնադրամների հետ։ Մեզ ներկայացվել է Օքնեմի կողմից մի ցուցակ, որում ներկայացված են 27 երեխաներ, ովքեր տվյալ պահին ունեն ախտորոշում արյան քաղցկեղի տարբեր տեսակ հիվանդությունների, և բոլորին տաշեր հիմնադրամը հատկացնում է 2000-ական ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Ես ուզում եմ իմ ուրախությունը հայտնել այստեղ այսօրվա կապակցությամբ նորից։ Շնորհակալ եմ Սամվել և Կարեն Կարապետյաններին այս նախաձեռնության համար, Տաշիր բարեգործական հիմնադրամին։ Հայաստանում արյան քաղցկեղով տարապող երեխաների թիվը տարեկան կտրվածքով հասնում է 40-ի։ Ուսումնասիրելով դաշտը, Տաշիր բարեգործական հիմնադրամը որոշում է կայացրել համագործակցել Օքնեմ և Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամների հետ, որոնք երեխաների բուժումն առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ ունեն մշակած մեխանիզմ։ Ի դեպ, Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահն է Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանը։ Հայաստանում շատ ողջունելի է, որ կան Նվիրիր կյանքը, Օքնեմը, որոնք արդեն տարիներ շարունակ զբաղվում են արյան քաղցկեղով հիվանդ երեխաներին օգնություն հատկացնելու։ Հիմնադրամի ներկայացուցիչի խոսքերով հատկացվելի գումարը համապատասխանում է բուժման ծախսերին և նույնիսկ ավել է։ Կարեն և Սամվել Կարապետյանների գլխավորությամբ ցանկացավ այդ թիվը գերազանցող մի թիվ առաջարկել, որպեսզի ավել լինի և առավել արդյունավետ ընթանա բուժումը և հասնենք ավելի լավ արդյունքի։ Խոսելով Տաշիր բարեգործական հիմնադրամի մոտակա ծրագրերի մասին, հիմնադրամի ներկայացուցիչը նշեց, որ այս տարի Տաշիր բարեգործական հիմնադրամն առավել ակտիվացրել է իր բարեգործական գործունեությունը։ Մամուլում արդեն իսկ հայտարարված է գիտական լրագրության մրցույթ, որն ուղղված է սատարելու բոլոր այն լրագրողներին, ովքեր կլուսաբանեն Հայաստանում գիտության ոլորտը։ Բացի այդ, նախատեսվում է համագործակցել կրթության և գիտության նախարարության հետ, որի շրջանակներում 100-ից 120,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ կհատկացվի Երևանի պետական բուհերում սովորող Ջավախքի և Արցախի այն ուսանողներին, ովքեր աչքի կընկնեն ուսման մեջ իրենց առաջադիմությամբ։ Ավագույն վաստակավոր մանկավարժներին Հայաստանի Հանրապետության նույնպես կտրամադրվի ֆինանսական աջակցություն, գումարային թիվը նույնպես 100-ից 150,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Լուսինե Հովանիսյան, Հովիկ Գրիգորյան, Սլաքեյ։